1992 թվականի օգոստոսի վերջին ադրբեջանցիները փորձում են սրընթաց գրոհներով փոխել իրավիճակը ռազմաճակատի տարբեր հատվածներում։ Դրմբոմ մեհմանավ վերին հորաթարխ գծով հակառակորդը փորձում է հանկարծակիի բերել հայկական ջոկատներին, սակայն ձախողվում է, ինչին հետևում է հայկական հակահարձակումը։ Օգոստոսի 24-ին հայ մարտիկները սկսում են շարժվել Սարսանգի հիդրոհանգույցի ուղղությամբ։ Հայկական ուժերը հիմնականում վերակազմավորվել են և պատրաստ էին կատաղի մարտերի, սակայն նոր խնդիր է ծագում՝ ներքաղաքական լարվածությունն ազդում էր մարտունակության վրա։ Երևանում հերիք է իրար միս ուտել, թողնան սահմանները պահեն, ինչ կարան մտածեն, ռուսացիներով իրար ուտում են, իրավիճակը հատկապես ծանրանում է օդային ռմբակոծությունների պատճառով։ Հիմնականում Սու-25-ների միջոցով ադրբեջանցիները անընդհատ ռմբակոծում են հայկական բնակավայրերը, հատկապես Ստեփանակերտը, Շուշին, Նորագյուղը, Մարտունին, Կարմիր Շուկան։ Օգոստոս-սեպտեմբերին բազմիցս ռմբակոծվում են մայրաքաղաքի բազմամարդ հատվածները, օրինակ բազմամարդ կանգառը, փախստականներով լի մի հանրակացարան, յուրաքանչյուրի դեպքում գրանցվում է մի քանի տասնյակ զոհ։ Սեպտեմբերից սկսած հայկական բանակի սպառազինությունը սկսում է համալրվել, սակայն հին կամավորականները և նոր զորակոչվածները չեն կարողանում կիրառել նոր ու բարդ զինատեսակները։ Փորձենք, այնենք էշին վրա տանենք։ Այսի հանումես ապեն։ Մուխայով խփենք էշին, ի՞նչ կա։ Լարումես։ Լարի, ժամ։ Ժամանակ հավի։ Հավի, այս բույծերին, այստեղ էլ դաժե ոտքս քերի։ Մարա հենդո։ Օրայթ։ Այդա դրանց հաստատել է։ Սրանից։ Մեզ ուրեմն օգտագործում ա։ Համ դնում ես։ Ոտը կդնի վրեն կպաճ։ Հա։ Համ լարելուց ժամանակն ես դնեմ, ասենքն քանյակ լարում ես, այնքան հրոպե են լարում ես, պետի լարելուցը համը տես պաճեմ, համ էլ կարաս լարես ու բանի տես կսես։ Հրանատի Հենդո, դու սրան աշխատասել ուտել, գիտես թե չէ։ Չգիտեմ։ Նիմիտես ես կեզ բացատրել։ Հա, բացատրեցել չեմ դրել։ Օգոստոսն ու սեպտեմբերը նյարդայնացնող են նաև այն իմաստով, որ միջազգային հանրությունն անընդհատ առաջարկում է հրադադար կնքել, սակայն Ադրբեջանը փորձում է հոգուտ իրեն օգտագործել այդ առաջարկը։ Չհաստատվող խաղաղությունը մի կողմից, ներքաղաքական սրվող իրավիճակի մասին լուրերը մյուս կողմից ծանր ազդեցություն են թողնում զինվորների հոգեբանության վրա։ Ամեն կռվող տղեն հիմա մեծ ցանկություն ունի, միացությունում։ Սեպտեմբերի 5-ից ադրբեջանցիները սկսում են Ասկերանի ուղղությամբ հերթական ուժգին հարձակումը, մեկ օր առաջ գրաված հայկական 8 գյուղերից։ Խրամորթի, Նախիջևանիկի և մյուս բնակավայրերի անկումը չափազանց ոգևորել է նրանց։ Մեկ օր անց հակառակորդը կորցնում է 2 Մի-24 ուղղաթիռ, մի քանի տանկ, մարտադաշտում թողնում է մոտ 100 դիակ, Ասկերանի բոլոր 8 հայկական գյուղերն էլ ազատագրվում են։ Գևոր Կեմինտերյան, Սուրանկյուն։